Այսօրերին հումորիստ երաժիշտ Գարիկ Պապոյանու կինը բլոգեր Մարիան Ավարդյանն է Վիեննայում են։ Մարիանան Instagram-յան իր էջի ստորի բաժնում հետևորդներին ասել էր, որ մեկնել են Վիեննա՝ մյուս ռոք խմբի համերգին մասնակցելու համար։ Զույգը արդեն հասցրել է մի շարք հրապարակումներ անել և ցույց տալ, թե ինչպես է ժամանակն անցկացնում Վիեննայում։ Մարիանան էլ Instagram-յան իր էջում նոր լուսանկար է հրապարակել և գրել. «Ինձ զգում էի Ալիսան հրաշքների աշխարհում հեքիաթում, հետաքրքիր պատմության պալատ էր, իսկական ռոկոկո սթայլի ճոխ արքայավել ու շքեղ»։